Մենք դարձինք արդեն եւ երկեցինք եւ երդասարտները մանուկներն մեզի հիշեցուցին, որ Հիսուսի մահը եւ հարությունը այսօր քրիստոնյա հավատքի հիմքն է։ La mort et la résurrection de Jésus, c'est le centre, le fondement de la foi chrétienne. Amen. Je voudrais dire deux, trois choses. Je n'ai pas envie de trop prêcher là-dessus, puisque normalement, vous savez que Jésus est resté d'entre les morts, n'est-ce pas? Oui, tout le monde sait. Բայց բիդեսեմ ցեզի թե Հիսուսի հարությունը ինչ կրնա անել հավատացյալին կյանքին մեջ դերևս հա կադի որ գնա լավ որ մենք բոլորս հավատացյալ ենք բայց դերևս օրեր գա կամ ժամեր գա որ այդ ռոբեներուն գմորնանք որ մենք հավատացյալ ենք կամ դերևս գմորնանք որ Հիսուս հարություն արած է այդ ռոբեին այդ բանին համար amen bon nous pouvons tous savoir que Jésus est ressuscité et que Jésus est vivant alléluia mais le problème parfois mes frères et sœurs c'est que on oublie que la résurrection de Jésus-Christ est effectif pour le problème dans lequel je suis. Alléluia. Et là, je voudrais vous en parler un petit peu de ça, n'est-ce pas? Vous voulez ou pas? Ça va? On peut changer le sujet, on peut parler de Noël si vous voulez. Hein? Noël, hein? Pentecôte. Mais ça serait bien qu'on parle de la résurrection. D'ailleurs, tous les dimanches, on parle de la résurrection parce que tous les dimanches, on se dit si Jésus n'était pas ressuscité, notre foi était vaine, serait vaine. Amen. Եթե Հիսուս հարություն արած չլար, մեր հավատքը ինչ էր? Բարաբիեր, դու ներդիտկացեք, նստեցեք, գուրկեր շնեցեք, արցաններուն արջև բաշտեցեք։ Եթե Հիսուս հարություն արած չլար։ Donc nous allons lire deux textes. D'abord en arménien et en français. Je vais lire en arménien, je demande à Gilbert de lire en français. Միտի այսօր մի քանի հատվածներ գարտանք առաջին հատվածը որ գհրավիրեմ ցեզի Մատթեոս ավետարանի մեջն է 28-րդ գլուխ. Le premier texte se trouve dans Matthieu chapitre 28. C'est tout simplement la narration de ce qui s'est passé. L'histoire du jour, du matin de la résurrection. Batmutյունն է բարձաբես հարության գիրագի օրվա արդվա batmutյունն է որ պիտի գարտանք. Amen. Դեդեվի գինձի սուպ կիրք ունեցողներ Մատթեոս 28-ը Գհրավիրեմ ցեզի եղբայրներ քույրեր որ երբ որ եկեղեցի գուքակ ծեր սուպ կիրքները հետենիդ բերեք ծեր սուպ կիրքները ինչու գիտեք որ ծեր սուպ կիրքներում մեջ նշանակություններ ունեք որ ծեր սուպ կիրքներում մեջ գիտնակ որ հատվածի մասին խոսեցանք եւ թերևս այդ բառերը վերակտնես դունին մեջ որ ունենաս երկու տեսակի հիշողություն լսողական հիշողություն եւ դեսանելի հիշողություն ամեն եւ որ գիտես որ Մատթեոս 28-ը էջին վարի մասը գտնվի եւ եթե գիտես այդ բառը որ բադվերին կարոզեց եւ շատ կարեւոր բառ էր էջին վերի մասը գտնվի ավելի հեշտ պիտի գտնես ադիգա քուսուպ կիրքիդ մեջ քան թե էստեղ եւ հետո գմորնաս նույնիսկ հետո սիրտալ չես ունենալ երթալ քուսուպ կիրքիդ բանալու չէ je vous dis quand vous venez à l'église les dimanches ou dans des moments de réunion venez avec vos bibles pour que vous puissiez notifier des choses dans vos Bibles ou avec des feuilles dans vos Bibles. Amen. Pour ceux qui veulent, bien sûr, étudier la parole de Dieu. Hein? Pour ceux qui veulent juste écouter, je vous dis 82% de ce que je vais vous dire pendant une heure, vous allez l'oublier. 82%. Et vous allez vous rappeler de ma chemise, mais peut-être pas de la parole. C'est comme ça que ça se passe. C'est des statistiques. Hein? 82% ինչ որ գսեմ ցեզի, հիմա պիտի մորնակ. Ինչու? Քանի որ միան վստահեք ցեր լսողության։ Ցեր լսողությունը ցեզ գտնա մորցնել, ոչ թե գտնա պիտի մորցնել 82%-ը։ Մնացած 10 մոտավորապես ասենք 18%-ը պիտի հիշեք իմ շաբիգիս, պիտի հիշեք իմ գոշիգս, պիտի հիշեք դերևս 1-2 ծևեր որ պիտենեմ, բայց շատ կարևոր խոսքեր պիտի մորնակ։ Անորմալ աղոթե որ Սուրբ ոգին ձեզ չի մորցնե, բայց թողա ձեր բաժինը պիտնեք, ձեր քիրքերով, ձեր դեդրակներով, ձեր քրիշներով պիտի կաք եկեղեցի։ Ամեն։ Եթե գուզեք Sorvila Zochoska. Amen. Donc dimanche prochain, je regarderai chacun d'entre vous dans vos bras, sur vos mains, pour voir si vous avez vos cahiers et vos crayons. Alléluia. On va lire d'abord en français. Français bidi gartang le 5 meriach paire hev hedo yes hayrenov gartam 28 Megen Das Hamarnere chapitre 28 de Matthieu de 1 à 10. Après le sabbat,
à l'aube du dimanche, Marie de Magdala et l'autre Marie allèrent voir le tombeau. Soudain, il y eut un grand tremblement de terre, car un ange du Seigneur descendit du ciel, vint rouler la pierre de devant l'ouverture et s'assit dessus. Il avait l'aspect de l'éclair et son vêtement était blanc comme la neige. Les gardes tremblèrent de peur et devinrent comme morts. Mais l'ange prit la parole et dit aux femmes : « Quant à vous, n'ayez pas peur. Quant à vous, n'ayez pas peur, car je sais que vous cherchez Jésus, celui qui a été crucifié. Il n'est pas ici, car il est ressuscité, comme il l'avait dit. Venez voir l'endroit où le Seigneur était couché, et allez vite dire à ses disciples qu'il est ressuscité. Il vous précède en Galilée, c'est là que vous le verrez. Voilà, je vous l'ai dit. » Elles s'éloignèrent rapidement du tombeau, avec crainte et une grande joie, et elles coururent porter la nouvelle aux disciples. Et voici que Jésus vint à leur rencontre et dit : « Je vous salue. » Elles s'approchèrent, s'agrippèrent à ses pieds et se prosternèrent devant lui. Alors Jésus leur dit : « N'ayez pas peur, allez dire à mes frères de se rendre en Galilée, c'est là qu'ils me verront. » Շաբաթ գիշերը, երբ մեկ շաբթին գլուսնար, եկան Մարիամ Մագդաղենացին ու մյուս Մարիամը քերեզմանը տեսնելու։ Ահա մեծ երկրաշարժը եղավ, վասնզի դերոջ հրեշտակը երկնքեն իջնելով քնած թռնեն մեկտի կլորեց քարը ու անոր վրա նստավ։ Անոր դեսկը փայլագի պես էր ու անոր հանդեսները ծույնի պես ջերմակ։ Անոր վախեն բահբանները խռովեցան ու մերածի պես եղան։ Հրեշտակը ըսավ գիներուն մի վախնակ, քանզի գիտեմ թե գպնդրեք Հիսուսը, որ խաչվեցավ։ Անհոս չէ, վասնզի հարություն արավ, ինչպես կրված էր։ Եկեք դեսեք այն դեղը, ուր դերը բարգած էր։ Շուտ մկացեք անոր աշակերտներուն ասեք, թե անիգա մերելներեն հարություն արավ եւ ցեզմե առաջ Գալիլեա գերտա հոն բիդի դեսնեք զանիգա։ Ահա ցեզ եսի։ Անոնք շուտ մքերեզման են ելան վախով ու մեծ ուրախությունով եւ վազեցին աշակերտներուն պատմելու։ Երբ գերտային անոր աշակերտներուն պատմելու, Հիսուս անոնց թեմը ելավ ու ասավ. «Ողջույն ցեզ»։ Անոնք մոդենալով անոր ոտքերը բռնեցին ու երկրպագություն ըրին անոր։ Այն ադեն Հիսուս ասավ անոնց. «Մի վախնակ, կացեք իմ եղբայրներուս ըսեք, որ Գալիլեա երթան, հոն զիս պիտի տեսնեն»։ Hon zis pidi desnen. Où pidi desnen? Hon, Galilée. Ils me verront là-bas. Où? Mais en Galilée. N'est-ce pas? En fait, Jésus est en train de donner un rendez-vous extraordinaire avec ses disciples. Jésus ira շագերտներուն հետ ժամադրություն գուտա եղբայրներ քույրեր։ Ինչ լավ բան։ Հարուցյալ Քրիստոս ժամադրություն գուտա իր շագերտներուն հետ։ Փառք Տիրոջ, ով ժամադրությունը ստացած է Տիրոջ մե։ Le Seigneur donne un rendez-vous. Alors, le Seigneur ressuscité donne un rendez-vous. Alléluia. D'abord, la première chose que je peux vous dire, que Jésus est vraiment ressuscité. Alléluia. J'ai l'impression que vous ne vous rendez pas compte ce que cela veut dire, que Jésus est vraiment ressuscité. Երբեմն դերևս չեք հասկնար ինչ ըսել է Հիսուս հարություն արավ մերելներեն։ Եվ դերևս շատերդ կսեք, ինչ ենք, եղավ լավ բան է անիգա Հիսուսի համար։ Փառք Տիրոջ, որ Հիսուս հարություն արավ։ Ինչ ըսել է անիգա։ Եվ երբեմն գնայում եղբայրներ քույրեր եկեղեցին, որ գշարունակեն գրկնել նույն բաները գգրտնեն Հիսուս հարություն արավ, բայց ադոր իմաստը ես կուզեմ այսօր քիչ մխոսենք։ Vous savez, dans nos églises, nous répétons parfois les mêmes choses. Jésus est ressuscité. Jésus est ressuscité. Et parfois, quand je regarde les visages de ces chrétiens qui, normalement, devraient croire que Jésus est vraiment ressuscité, je vous assure, le visage ne donne pas cette impression. Et moi, je crois que le visage s'exprime toujours selon le cœur. Sinon, c'est l'hypocrisie. Hein?
Venons, parlons et disons-nous qu'est-ce que ça veut dire que Jésus soit ressuscité d'entre les morts. Երբեմն որ հավատացյալներուն գնայիմ հավատացյալներ որ պետք է որ հավատան թե Հիսուս իրական հարություն արած է, չէ՞, քրիստոնյան հավատան որ Հիսուս հարություն արած է, բայց երբեմն որ իրենց երեսին գնայիմ, գզարմանամ, գսեմ արդյոք իրական Հիսուս հարություն արած է իրենց համար։ Արդյոք իրական իրենք կհավատան որ Հիսուս հարություն արած է։ Քանի որ երեսը այդ բանը ցույց չի տալի։ Եվ ես կհավատամ որ երեսը, եթե գեղձավոր չես, երեսը սրդիդ մեջի ելածն է որ ցույց կտա։ Ընդհանրապես, ոչ թե գեղձավորություն է, չէ՞։ Հալելույա։ Ամեն։ Եվ ես կուզեմ ցեզ խոսել թե Հիսուս հարություն արավ շատ լավ, բայց ինչ եղավ։ Ինչ եղավ քեզի համար Հիսուսի հարությունը։ Ինչ եղավ ինձ համար Հիսուսի հարությունը։ Et qu'est-ce que cela veut dire que Jésus soit ressuscité d'entre les morts pour moi aujourd'hui encore une fois. Alléluia. Alors si tu exerces une petite foi ce matin, je suis sûr que tu vas peut-être repartir à la maison autrement que tu es venu. Եթե իսկապես կհավատաս որ Հիսուս հարություն արավ մերելներեն եւ եթե այս պատկամի ընթացքին հավատքդ իրական գրնաս կործածել, ես քեզի բամը պիտի վստահեցնեմ որ դուն պիտի վերադառնաս փոխված։ Քանի որ չես կրնար դուն վերադառնալ ինչպես որ ներս մտար։ Անգարելի է։ Գամ խոսքը շիտակ չի կարոզվեցավ, գամ դուն հավատքդ չի կործածեցիր։ Քանի որ այս խոսքին արչեւ անպայման փամը գշարժի։ Alléluia. Moi je crois vraiment que si tu mets la foi sur la parole, il y aura sûrement un changement dans ta vie ce matin. Նայեցեք ինչ կբադահի եղբայրներ քույրեր, երբ այստեղ հարության արավոդյան երբ գիները եկան քերեզման եւ գսեմ էզի սուբկիրքը երբ գիները եկան քերեզման այդ հարության զորության մեջ այնտեղ երկրաշարժ եղավ. Les dames sont venues devant le sépulcre et dans la puissance de la résurrection ce matin-là, il y a eu un tremblement de terre. Et les tremblements de terre dans la Bible sont très symboliques. Ça montre une présence divine, parfois. Parfois, ça montre un jugement de Dieu. Parfois, un nouveau départ. Il y a des symboliques dans la Bible concernant les tremblements de terre. Pour parfois un jugement ou une punition, ça j'ai dit. Subkirkim մեջ եգրաշարժը, երբ քեդինը գշարժի, խորհրդաբատկերներ ունի։ Շատ անգամ այդ խորհրդաբատկերը ունի ազդո Թադաստանի խորհրդաբատկեր։ Թե ասված կբաճի ժողովրդին երկիրը գշարժի։ Երբեմն որ երկիրը գշարժի սուբկիրքի մեջ կգարտանք, կտեսնենք որ Աստծո ներկայությունը գերևնա։ Երբ երկիրը գշարժի, ցույց կտա թե ասված հոն ներկա է։ Հոս երբ հարություն գլա, երկիրը գշարժի։ Ասել է որ այստեղ փամը կբադահի։ Երկնային փամը կբադահի, երբ որ հարություն գլա։ Եվ ցեզի ասեմ, մարդկային քլուխով չէ որ գրնաս հասկանալ երկնային բաները։ Il y a quelque chose de divin qui commence, qui arrive dans ce tremblement de terre. Et il y a une intervention divine ce matin-là. Et ce n'est pas par tes raisonnements humains que tu vas comprendre ça. C'est pour ça d'ailleurs, nous voyons que les gardes qui étaient là, ils tombent. Et la Bible nous dit, ils tombent comme morts. Գտեսնենք այստեղ այդ բահաբանները որ եկած էին եւ քարը պիտի եւ Հիսուսին պիտի պաշտպանեին իբր թե Հիսուսի մարմինը պիտի բահեին իբր թե որ քողություն չլա եւ որ շարժում եղավ այդ բահաբանները զորավոր զինվորներ էին ասոն քեզ մե ինձ մե ավելի զորավոր էին չի գրցան թիմանալ այդ երկրաշարժի մեջ սուբկիրգսը ինգան մահվաբես մահացած մարդու պես քեդինը փրվեցան երկնային շարժումին արժև հալելույա Ես չեմ կարծեր որ քանի որ երկիրը շարժեցավ ինգան ոչ քանի որ Տիրոջ ներկայությունը հոներ ինգան քանի որ երկիրը շարժի փամը գբռնես չես ինար բայց երբ որ Տիրոջ ներկայությունը գա ինչ որ ալ բռնես կինաս քանի որ մարդկայինը չի գնար թիմանալ Աստուծո ներկայության մեջ
Quand ce tremblement de terre, ces gens-là ne sont pas tombés parce que parce que la terre a bougé. Non, ils sont tombés parce que la présence de Dieu était là. La raison humaine ne peut pas tenir ferme devant l'intervention divine. Humainement, tu ne peux pas comprendre les choses divines. Tu ne peux pas raisonner les choses divines. Tu ne peux pas additionner les choses divines. Tu ne peux pas imaginer les choses divines. Humainement, ça ne marche jamais. Tu seras toujours comme mort. Tu seras toujours inactif. Tu seras toujours sans vie. Մարդկային օրեն եղբայրներ քույրեր չեք կրնար ոչ մեկ ցևով հասկանալ աստվածային բաները մարդկային օրեն չեք կրնար մեկնաբանել աստվածային բաները շատեր գուզեն աստվածային բաներ հասկանալ իրենց գլուխով չի կրնար լալ քո գլուխը դաշչապե հալելույա բա քիչ մեծ քիչ բզդիկ գլուխը դաշչապե աստվածային բաները չես կրնար մտցնել այնտեղ Շատեր գարձեն որ պետք է հասկանան բաները աստվածային, որ հավատացյալը լան կամ հավատքի մեջ կալեն։ Գլուխիդ մեջ աստվածայինը չի կրնար մտնել։ Եվ եթե գուզես անպայման գլուխով հավատալ, գլուխով հասկանալ, մերածի պես պիտելաս, քու մեջդ կյանք չի գա։ Նախ պետք է հասկանաս, որ աստվածայինը չի կրնար մտնալ քու դրամփանությանդ մեջ։ C'est bon? Dieu ne peut pas, en tout cas, les choses divines ne peuvent pas être comprises par la raison humaine, même si tu es très très sage, très intelligent, très érudit, tu as étudié plein de choses, tu ne peux pas comprendre. Ces hommes-là étaient forts, mais ils sont tombés dans la présence de Dieu. Այս մարդիկը մեծ էին, այս մարդիկը զորավոր էին, այս բահակները զինված էին, զենք ունեին, ամեն մարդուն գվաղցնեին, բայց դիրոջ ներկայության մեջ ինգան. Ես այստեղ գսիրեմ այս պատկերը եղբայրներ քույրեր Երբ որ գսե եգրաշարժ եղավ գսե Հարության արդուն, Զադիգի արդուն Երբ որ եգրաշարժ եղավ գսե Եկավ գսե այդ եգրաշարժը գսե Եվ գսե հրեշտակը եկավ Քարը քլորեց եւ վրան նստավ Օ հալելույա Քարը քլորեց եւ վրան նստավ J'aime bien cette image où on voit dans ce texte où l'ange du Seigneur vient Il met la pierre de côté, il roule la pierre et il s'assoit dessus. C'est extraordinaire comme image. Aucune pierre ne peut rester dans la puissance de Dieu. Aucun tombeau ne peut rester fermé quand Jésus passe par là. Quand un ange passe par là, aucun tombeau peut rester fermé. Il roule la pierre, il s'assoit dessus en disant c'est moi qui commande à cette pierre. Qui dit Amen? Ոչ մեկ քար գրնաթիմանալ Աստուծո հարության արչև, Քրիստոսի հարության արչև։ Ոչ մեկ քար մեծ գրնաթիմանալ Քրիստոսի քերեսմանին արչև։ Եվ գրնամսել ոչ մեկ քար գրնաթիմանալ հավատացյալի կյանքին արչև։ Քանի որ երկնայինը գիշնա այդ քարը կքլորե վրան կնստի ըսելով ես եմ քարին դերը եւ ոչ թե մահն է քարին դերը հալելույա Մեմը ծապտվեք պարտվեք դիրոջ Եղբայրներ քույրեր պետք է հավատաս որ Քրիստոսի հարությունը ցույց կտա որ ոչ մեկ բան արգելք է հավատացյալին կյանքին մեջ Tu dois comprendre et croire que rien n'est impossible dans la vie de celui qui croit au ressuscité. Parce que la pierre bouge et le ressuscité, vous savez, c'est pas Jésus qui s'assoit dessus, hein, c'est qu'un ange qui s'assoit dessus. À plus forte raison, c'est Jésus qui s'assied dessus. C'est extraordinaire. C'est qu'un ange qui a fait tout ça. Et toi, tu adores pas un ange, tu adores le maître de l'ange. Alléluia. Tu imagines la force de Dieu que tu adores? Գրնակ երևակայել հավատացյալ ժողովուրդ, որ դուք կհավատաք, ասեք մենք Հիսուսը կհավատանք, գիտեք, ասիմյան հրեշտակ մրավաս կորձը։ Եվ այնպես իրարանցումներ եղավ։ Ուր մնաց Հիսուսը լար այնտեղ։ Մենք կհավատանք ոչ թե հրեշտակներուն, մենք կհավատանք հրեշտակներուն դերին։ Եթե հրեշտակը այս քարը կլորեց վրան նստավ, ուրեմն քու դերդ ինչ կնե քեզի համար։ Որչափ հավատք ունիս այդ Հիսուսին տուն։ Կհավատաս որ Հիսուս մերավ հարություն արավ, հետո
Ուր է Հիսուս քեզի համար։ Քերեզմանի մեջ, եկեղեցին մեջ, գլուխիդ մեջ, մտքիդ մեջ։ Ուր է Հիսուս։ Հարուցյալ Հիսուս ինչ հրավ քեզի եւ ինչ կնե քեզի համար։ Հալելույա։ Que fait le ressuscité dans ta vie? Il est où ce ressuscité? Il est dans ton tombeau, dans un tombeau que tu as formé, dans un domaine de ta vie où tu as mis en place et tu as mis Jésus là-dedans en disant reste là pour l'instant, ne sors pas de là. Où est Jésus pour toi? Il est ressuscité, c'est bien. Et où il est? Qu'est-ce qu'il fait? Parce que là, il est ressuscité. Un ange est venu rouler la pierre. Il y a une action de ressusciter. Et pour toi, ressusciter, c'est où l'action? Քանի որ Հիսուս հարություն արավ, փամը բադայեցավ, երկրաշարժ եղավ գսե, քարը կլորվեցավ գսե, քեզի համար ինչ բադայեցավ Հիսուս հարություն արած է քեզի համար։ Գահավանաս որ քեզի համար փամը ինչ հրած է, մեմ ցուցուրդեմ, ու ինչ քերեզման բացված է քո մեջդ։ Ուրեմն քեզի գսեմ, եթե գահավանաս, Քրիստոս քերեզմաններ պիտի փանա այսօր քո մեջդ։ Tu crois que le Seigneur peut ouvrir aussi des tombeaux dans ta vie? Et je vous assure, nous en avons plein. Ça veut dire nous avons plein de choses comme ça, fermées, qui pourrissent à l'intérieur de nous. Et la chose la plus grande que le Seigneur veut dérouler, c'est le péché qui te pourrit la vie. Il faut que ça respire un peu, pas la mort, mais la vie. Betke kugiankit մեջ այդ մեղքը որ քեզ գխեղտե այդ մեղքը պետք է սկսի շունչ առնե որ դուրս ելնե որ Հիսուս ներս մտնե Հալելույա եթե դու գհավատաս այս մարդիկին օրենք կամ այս բահակները եկեր էին Հիսուսին բաննելու սահմանապագելու եկեր էին ասել էին Հիսուսի մարմինը այդտեղ կմնա այդտեղից դուրս չելներ հա Եվ Հիսուս եկավ քարը դլորեց, ելավ դուրս, ըսավ դուք եւ մերան գսե, մերածի պես եղան։ Այստեղ մեկ միտքը եկավ ինձի, որ գիտեք, եթե դուք գսահմանապագեք Հիսուսը, երբեք կյանք մի չի ապրիկ։ Քանի որ Հիսուս չի գնար սահմանապագվիլ։ Սահմանապագվիլը սերը ես գիրակի եկեղեցի գերտամ, եւ որ կորչ ունենամ, գարտամ սուբկիրք, երբ որ սիրտ ունիմ, գհավատամ Հիսուսի, երբ որ ինձ չի խանգարեր Est-ce que սահմանապագենք մեր հավատքը Հա հավատք ունենք բայց սահմանապագված հավատք Regardez ceux qui veulent limiter Jésus-Christ comme ces gardes qui ont limité Jésus-Christ dans le tombeau ils ont dit toi tu restes là-dedans tu t'en sors pas D'accord C'est pour ça ils étaient là Qu'est-ce qui s'est passé La pierre déroulée hop, le Seigneur sort et eux ils sont comme morts Cela veut dire que si toi tu limites Jésus dans ta vie en disant je crois en Jésus, je crois qu'il est ressuscité mais peut-être pas pour ça. Je crois qu'il ait fait ça mais pas pour ça. Je lis la Bible quand j'ai envie, je vais à l'église quand je limite Jésus, je limite ma foi. Tu seras comme mort. Parce que Jésus ne veut pas être limité et il ne peut pas être limité. Un jour, à un moment donné, il faut qu'il sorte de ton tombeau. Alléluia. Pourquoi tu viens de dire amen? Ով սավ ամեն հիմա Ինչու սիր ամեն Մեմը մտած է ինչու ամենը սի սմարտուն Արջևը կարոզ է ամենը սի Ինչը սավ որ ամենը սի Համացայն է սիրական ինչ որ գսեմ Ամեն համացայն է սել է Հիսուս չի գրնա սահմանապագվիլ Հարություն արավ Հիսուս Մահը չի գրծավ սահմանապագել Հիսուսին Մահը չի գրծավ սահմանապագել Ուրեմն դու խնդրեմ մի սահմանապագի Alors la mort n'a pas pu limiter Jésus-Christ. La mort n'a pas pu. Alors je te demande, ne limite pas toi non plus, sinon ta vie sera comme la mort. Aucun fruit, aucune bénédiction, aucune puissance de la résurrection si tu limites Jésus. Si tu mets la foi chrétienne dans un box que tu as créé toi-même. Et ce box ne convient pas à la parole de Dieu parce que la parole de Dieu ouvre des horizons. La parole de Dieu nous fait sortir de nos lieux. Il nous fait avancer plus loin. Et toi et moi, parfois, nous, on limite en disant, moi, je reste que dans ces limites-là. Jésus dit, tu seras comme mort toute ta vie. Parce que moi, je ne veux pas rester limité. Moi, je suis ressuscité et je veux être ressuscité aussi dans tous les domaines de ta vie. Alléluia. Շատերը սիղբաներ կուրեր բզդիկ դուպ մը գշնենք եւ գուզենք մեր հոգեվոր կյանքը այդ դուպի մեջ պահել գսենք այս չափ է մեր սահմանը մենք ավելի ավելի չենք գելեր բայց ես ասեմ սուբկիրքը եթե իրական կհավատաս Աստծո խոսքին սուբկիրքը քեզի սահմաններդ կընդլայնի սահմաններդ կդանի քեզի հերու տեղեր կդանի ուրեմն դու եթե ասես չէ ես միան այս չափով գփարավորվիմ գփավարարորվիմ
Hallelujah, Pavararorvim, Parque la Diroch, voilà. Եթե դու գսես միանից աշխավով գփավարարվիմ, Հիսուսի անունով, ինչս էլ եղեր, հա? Ուրեմն գիծած եղիր, որ մահվապես պիտելլաս, քանի որ դերը չի գրնար փավարարվիր մեկ քերեզմանով, պետք է դուրս ելնա անդեղեն, դու չես կնար իրենս էլ ասե իմ սահմաններս, եւ այսօր գսեմ քեզի, եթե աբաշխարեր ես, խորացիր, աբաշխարաչես, ձուկ ծրե դիրոջ արջև, վերջացավ խաղի օրը, Հիսուսի անունով. Si tu n'es pas au Seigneur, si tu te contentes par des choses limitées, je te dis, je te convie, je t'invite, je ne peux pas t'obliger, mais je t'invite en disant, viens, accepte le Seigneur, sors de ton tombeau et laisse-le t'amener là où il veut qu'il t'amène. Alléluia. Partiroch. Je n'ai pas encore commencé. Hein? Ce que j'aime bien dans ce texte, l'ange va dire aux femmes, il va dire, pour vous, ne craignez pas. Les autres, ils sont morts. En tout cas, ils sont comme morts. Ils sont tombés parce qu'ils voulaient limiter Jésus. Mais les femmes, vous savez ce qu'ils voulaient faire, les femmes? Elles voulaient entrer dans le tombeau pour oindre le corps de Jésus. Hein. C'était une coutume de l'époque. Hein. Deuxième, troisième jour. En fait, normalement, c'était quelques heures après la mort. On oint le corps et puis on laisse un an après, on revenait pour... C'était un peu une coutume de l'époque. Mais comme c'était le jour de sabbat et ils n'ont pas pu faire ça, donc ils ont mis très vite dans le tombeau, ils ont dit bon, on revient après le sabbat. Et c'est pour ça qu'ils arrivent dimanche matin. Vous avez compris? Alors ils arrivent juste pour oindre le corps de Jésus-Christ. Et pour elle, regardez la chose extraordinaire. Elle voulait y entrer dans la tête. Et dans Marc, il est dit, elle se pose la question, qui va nous rouler la pierre? Pour elle, il n'est pas question que... elle sorte dehors, elle reste dehors. Pour elle, il faut qu'elle rentre. Là où est Jésus, il faut qu'il soit là. Si Jésus est mort, eh bien on reste avec lui. S'il est ressuscité, on reste avec lui. Mais pour les gardes, ils voulaient limiter Jésus. Tu restes là, nous on ne vient pas plus, toi tu ne sors pas de là. Reste là. Décor. Amen. Գիները ինչու եկան քերեզման։ Գիները եկան քերեզման, որ Հիսուսի մարմինը օձեին, յուղով։ Այնադենվա օրենքեր, հիվա չի գամ ենք ադոր, հիղրյական օրենք է մեկ խոսքով, որ որ մեկը մերներ, մի քանի ժամ վերջ գերտային իր մարմինը ինչպես աստեղներ մեկը որ մերնի ցերդուներեն հերու, մեկը որ մերնի երեսները մակիաժ գնեն, որ քերեզմանին օրը լավ երևնա, տաղումին օրը, նույն բանը, այստեղը հրյաները գերտային մեկ երկու ժամ վերջ գլվային մարմինը, մերածին մարմինը գլվային գմակրեին, լավ սյուրուն գահակցնեին եւ մեկ տարի վերջ մեմի եւս կուքային, այդպես օրենք մգար։ Ուրեմն գիները շապադորը, երբ որ Հիսուս մերավ, ուզեցին այդ կորձը անել, բայց իրենց ասին հիմա մի նեգ այլևս իրավունք չունենք մենք քերեզման երթալու շապատ իրգուն եղավ։ Հրյական օրենք։ Իրանք չունենք երթալ։ Ուրեմն անոր համար գիրագի արդու եկան։ Շապատը անցնել են վերջ։ Հալելույա։ Ուրեմն երբ գիրագի արդու եկան, իրենց միտքը ինչ էր, որ քերեզման մտնեն։ Եվ մտնեն քերեզման, որ Հիսուսի մարմինը Հալելույա։ Ուրեմն իրենց միտքը գսեր ով պիտի այս քարը մեզ ստեղից դուրս հանեն։ Բահագները Հիսուսին տրած են այդ անկյունը եւ ասեն դու այդտեղ մենք ստեղ ախպեր մենք գերավետ կոր չունենք սահմանապակ բայց գիները ավելի խորուն կերտան գուզեն մտնել քերեզման ուր որ Հիսուս է ես հոնեմ ասանք մարդկա մեր մեջ ուր որ Հիսուս կա ես հոնեմ հա անանք մարդկա վաղ արդու ժամը 7-ին աստեղ ժողով ունենք ով ուկա ուր որ Հիսուս օյոն է մենք հոնենք հա ցերկերը դեսա Je disais, là où Jésus est, je serai moi aussi, n'est-ce pas? C'était les femmes, hein? Les femmes, ils ont dit, Jésus est mort, mais je serai avec lui. Et là, ils sont là-bas, il est là-bas, on ira là-bas. Amen. Et je disais, est-ce que vous, il y en a qui veulent dire, là où Jésus est, je serai là. Demain matin, 7h du matin, réunion ici. On va voir si vous venez. Alléluia. Je confirme ça. Et les anges sont en train de dire à Jésus, à ces femmes, pour vous, ne craignez pas. Pourquoi? Parce que vous voulez aller là où Jésus est. Alors là, pour vous, le programme est différent. Pour eux, c'est comme mort, hein? Mais pour vous, c'est différent. Ինչու քանի որ դուք եկեք Հիսուսի փնտրելու եկեք Հիսուսի հետ խորանալու ուրեմն դուք մի վախնակ անոնք մերածի պես են անոնք Հիսուսը չեն ուզել բայց դուք մի վախնակ քանի որ դուք կուզեք խորը երթալ Հիսուսի հետ հալելույա մի վախնար եթե կուզես Հիսուսի հետ խոր երթալ ինչ որ ալլա մի վախնար եթե խոր կուզես երթալ Հիսուսի հետ հա մի վախնար Si tu veux aller dans les profondeurs avec Jésus, si tu veux être là où le Seigneur est, là ne crains pas.
Nous attendons tous des messages de peur dans le monde. Et il y a quelques années, une personne a dit, n'ayez pas peur. Une personne. Et tout le monde entier, par les médias, ont commencé à parler de cette personne. Il a dit, n'ayez pas peur. Ah bon? Et Jésus, qu'est-ce qu'il a dit depuis des années? Pourquoi on ne parle pas de lui? Parce qu'eux, ils sont comme morts. Ils ne veulent pas écouter ce que Jésus dit. Un artiste, il peut prendre le micro un jour, ou maintenant, il peut prendre le micro en disant, n'ayez pas peur, le peuple de France. Tout le monde va parler de lui. Hein? La langue est en train de dire, pour vous, n'ayez pas peur. On a besoin de messages de ne pas avoir peur. Et c'est ce que nous voyons autour de nous. Et je vous dis, si tu veux continuer ta vie avec le Seigneur, n'aie pas peur. Եթե գուզես Հիսուսի հետ քալել եւ խորանալ, ուրեմն մի վախնար։ Մի վախնար դու, քանի որ քեզի համար նոր բաներ մը պիտի սկսի։ Անանգ ասավ Հիսուս։ Հիսուս գիներուն ասավ, դուք որ գրեգեր եք ինձի հետ, դուք որ ինձ կփնդրեք, իմ խորս կփնդրեք, ահա մի վախնակ, նոր բաներ պիտի սկսի։ Հալելույա։ Հարուցյալը բաներ մը պիտի հարության բաներ մը պիտի ծեր կյանքի մեջ։ Et quand elle a dit, l'ange il a dit, pour vous qui cherchez Jésus, ne craignez pas. Vous savez qu'est-ce qu'il a dit? Ne craignez pas parce que, en fait, il y a des nouvelles choses qui vont commencer pour vous. Ne craignez pas parce que la vie du ressuscité va faire en sorte que votre vie puisse avoir aussi une résurrection. Il y a on va dire, une implication, un résultat du ressuscité dans votre vie. Alors si toi tu cherches Jésus, n'aie pas peur, tu vas voir. Un point de ressuscité va venir dans ta vie. Amen. Alléluia. Mais on va dire amen. Ինչու համար եղբայրներ քույրեր, որ Հիսուսի հետևողներուն կյանքը պիտի փոխվի։ Ինչու համար Հիսուսի հարության հավատացողին կյանքը կփոխվի, գսե սուբ գիրքը, ինչ կփոխվի իրենց մեջ։ Ադի մենք խոսենք, ամեն։ Ինչը սել է, որ անոր Հիսուսի հավատա, Հիսուսի հարության գահավատա, պիտի փոխվի մի վախնար։ Ինչ կփոխվի։ Moi j'aimerais poser la question, qu'est-ce qui va changer dans la vie de ces gens, de ces femmes et de ceux milliers et de millions de chrétiens dans le monde qui croient que Jésus-Christ est ressuscité d'entre les morts? Pour ceux qui cherchent Jésus-Christ, n'ayez pas peur. Alors, de quoi? Pourquoi? Qu'est-ce qui va changer? Alléluia. Qu'est-ce qui va changer? Je vais lire avec vous 1 Corinthiens chapitre 15. 1 Corinthiens chapitre 15, je lis en français et mon frère lira en arménien. 1 Corinthiens chapitre 15, versets 20-23. Maintenant, Christ est ressuscité des morts. Il est les prémices de ceux qui sont morts. Car puisque la mort est venue par un homme, c'est aussi par un homme qu'est venue la résurrection des morts. Et comme tous meurent en Adam, de même tous vivront en Christ. Mais chacun en son rang. Christ comme prémisse, puis ceux qui appartiennent à Christ lors de son retour. Հայերեն Բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներից։ Ինքը ննջասների անդրանիկ եղավ։ Ուրեմն, որովհետև մարդով եղավ մահը եւ մարդով էլ մեռելների հարությունը։ Քանզի ինչպես Ադամով ամենը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենը կենդանանում են։ Եվ ամեն մեկը իր կարգում, առաջի պտուղը Քրիստոսը եւ հետո Քրիստոսինները։ Amen. Քրիստոսը եղավ առաջին հարություն մահվան հաղթող անձը։ Առաջին հարություն առնողը չէ, առաջին մահվան հաղթող անձը։ Ինչու՞։ Ինքը եղավ առաջինը, որովհետեւ իրեն հետևողներն ալ անոնքալ իրենց կարգին, իրենք ալ հարություն առնեն։ Գահավադաս որտուն հարություն բիդարնես օրմը։ La première chose, Jésus c'est les prémices, ça veut dire le premier fruit de celui ou de ceux qui a vaincu la mort. Il est le premier qui a vaincu la mort. Il y en a d'autres qui ont eu la résurrection par un miracle, mais lui, il est le premier à vaincre la mort. Jusqu'à maintenant, il n'est pas mort. Les autres, ils sont morts. Hein? Donc, il est premier à vaincre la mort. La Bible nous dit, c'est ce qu'on a lu, il est le prémisse. Mais ceux qui croient en lui, alléluia, ceux qui croient en lui, ressusciteront à leur tour, à leur rang. Donc, celui qui croit en Jésus ne doit pas avoir peur. Mais de quoi? Mais de la mort. Parce qu'il ressuscitera à son tour.
Կասկնակ իմ այն չամար հեշտակները գիներունսի մի վախնակ դուք որ Հիսուսը գեդեվիկ քանի որ երբ որ Հիսուսին գեդեվիկ մի վախնակ մահեն քանի որ դուք ալ հարություն բիդարնեք քանիներ մահվան գվախնան ամեն դալ գվախնակ ոչ կսեք ոչ կսեք ցեզի գսեմ մի քանի բաներ լալ են այր ինչպես գվախնաս աղոտքի նյութեր գփնդրես ամեն գոմ որ քեզ համար աղոտեն մահեն այն մարդալ գվախնակ մարմինը գվախնա մահեն չես կնասը չեմ վախնալ մարմինը գվախնա միշտ մահեն. Mes frères et sœurs, vous voyez la force de ce texte. C'est que si Jésus est ressuscité entre les morts, et si toi tu suis Jésus-Christ, comme ces femmes, la première chose n'est pas peur. Mais de quoi? Mais de la mort. Parce que tu ressusciteras à ton tour. C'est pour ça que les anges sont venus dire aux femmes, n'ayez pas peur pour vous. Vous allez ressusciter vous aussi. Beaucoup de gens aujourd'hui ont peur de la mort. Ou ils fuient la mort. Ou bien, vous savez ce qui se passe maintenant dans notre monde occidental? La mort est devenue très banale. On prend un fusil, on tue. Plein de films comme ça. Donc toi, pour toi, mourir ou faire mourir quelqu'un ou tuer quelqu'un, pour toi c'est rien. On peut tuer facilement. Mais la mort n'est jamais agréable. La mort n'est pas banale. La mort, c'est le fruit du péché. Et Jésus a dit, n'ayez pas de peur de la mort. Vous ressusciterez, vous aussi, vous qui croyez en Jésus-Christ. Et tout kahavadak iragan Christosi harutian mahvene mi vachnak. Hovannu hingerot kulchun kesanuten kesaninen. Dans Jean chapitre 5, versets 28 et 29, regardez ce qu'on lit concernant encore de la résurrection. Jésus, je répète, Jésus est ressuscité entre les morts. Et ceux qui croient en la résurrection de Jésus-Christ, il y a des choses qui changent dans leur vie. La première, ils n'ont pas peur, ces gens-là. Ils n'ont pas peur parce que Jésus est ressuscité, eux aussi vont ressusciter. Ils n'ont pas peur, ils savent que Jésus est ressuscité et Jésus est avec eux. Ils n'ont pas peur. La dernière fois, tu as eu quand? Tu as peur. Tu as peur de perdre quelque chose. Ou de ne pas avoir quelque chose. La peur de ça, la peur de ci. La peur d'un ami. La peur d'un ennemi. La peur de qu'est-ce qu'il va dire un tel ou un tel. Plein de peur comme ça. La peur que tu ne travailles plus. La peur où tu n'as plus de chômage. La peur où tu n'as plus d'argent. Ce genre de choses. Tous passent par là. La peur, par exemple, pour ceux qui croient que, je sais pas, la peur de dire que la loi française va s'arrêter de donner des APL. Hein? Allocation chômage, allocation sociale, allocation familiale. Imaginez, ça s'arrête. Non, mais qu'est-ce que je vais faire? Alors, ne dites pas que j'ai pas peur, hein? Ne dites pas que j'ai pas peur. Երևակայից եք ամեն ինչ ընկվախնա մարդը երբ որ գսե այստեղ հատվածը որ դուք մի վախնակ քանի որ Հիսուս հարություն արավ եւ մի վախնակ քանի որ դուք ալ որ հարություն մի դառնեք գսեք հա արդեն ինչ կլա որ մերնել էս վեճ հա ես քեզ ուրիշ վախի մասին խոսիմ գվախնաս որ տրամբիդի չունենաս բիդի չաշխատիս հա Երևակայը որ գարավարությունը որոշեց ֆրանսական պետությունը որոշեց ամեն հայերուն վրընդել ֆրանսայեն ձեզելով ամեն դալ վախնալու գսկսիկ Սեկորինակամար Երևակայից եկով որ ֆրանսական կառավարությունը որոշեց ոչ մեկ փողդա ոչ մեկ հայու կամ ոչ մեկ տուրսիներուն կամ Երևակայից եք որ քորչ պիտի չգտնա կամ հիվանդ պիտի լա կամ հիվանդ սերբուժիշկը սխալ թեղեր պիտի դացեզի բոլորը դալ կվախնակ այս բաներեն մի եսեք չեմ վախնար կամ վախը մարդկային է եւ ամեն բանեն գրնանք վախնալ երիտասարդներ կվախնան որ բիչ ամուսնանան ամուսնացածներ կվախնան որ երեխա բիչի բերեն իսկ բաները մայրիկներ եւ հայրիկներ կվախնան որ իրենց զավակները թորնիկ բիչ ունենան օրինակի համար ամեն մեկը դարբեր վախ ունի քանի որ գվախնաս ադոր համացան գփոխվիս նայ դեռ մարտիկները ինչ կնեն քանի որ գվախնան որ մեկ իրենց երեսին բիչի նայի ինչ կնեն լավ հակվելու կսկսին որ լավ հակնին որ ինձ լավ նային եթե ինձ չնային ինչ պիտի լա ասանք բաներ վախ կա ամեն բանի մեջ վախ կա հալելույա գեղեցիկներն ալանանք բաներ կնեն հա անալսեմ Donc vous voyez, les personnes de toutes sortes, hein, regardez les jeunes par exemple, hein, et ils se mettent bien, ils s'habillent bien pour dire, ah, et si l'autre il ne me regarde pas, j'ai peur qu'il ne me regarde pas ce matin. La peur, toujours dans tout.
Regardez, on est entouré par la peur. Et quand l'ange dit, pour vous, ne craignez pas, c'est pas juste pour la mort, mais pour vous, maintenant, ne craignez pas parce que le ressuscité est avec vous. Aussi, vous comprenez ce que je suis en train de dire là. Եթե գահասկնակ ինչ կսեմ, եւ որ հրեշտակ գսե այդ գիներուն, դուք որ Հիսուսով ուզեք կալեր, մի վախնար։ Այս բոլոր բաներուն համար է խոսքը։ Ոչ թե միան օրը երկին կերտալու համար է։ Անի այո, փառք Տիրոջ ես հարություն բիդարնեմ, բայց հիմա ես չեմ վախնար։ Քանի որ ունիմ այդ հաղուցալ Հիսուսը ինձ հետ։ Հալելույա։ Վախի պատճառով քանիներ իրենց դունը կքանթեն, վախի պատճառով քանիներ իրենց ընտանիքները կգործանեն, վախի պատճառով քանիներ իրենց սխալ ուղղություններ կաբրի, սխալ կորձեր ունելու կսկսին, միայն քանի որ կվախնան։ Եվ այդ նույն մարդիկը ու կան կսեն, ես չեմ վախնար, բարապան, ես չեմ հավատար, այն մարդն էլ կվախնա։ Alléluia. Les gens ils brisent parfois des couples, ils brisent parfois des familles, ils brisent parfois leur carrière parce qu'ils ont peur. Et jusqu'à maintenant, il y a encore des gens qui brisent plein de choses que le Seigneur leur donne parce qu'ils ont peur, tout simplement peur de ne pas croire que Jésus-Christ est vraiment ressuscité pour eux. Vous comprenez? La résurrection de Jésus-Christ a une implication directe sur ta peur de demain. Alléluia. C'est pour ça que j'ai dit, est-ce que tu crois vraiment que le Seigneur est ressuscité pour toi? Il a gagné Christos harutun araze kezi hamar. Kezi hamar. Երբ սիր վերջին անգամ այս բանից ես չեմ վախնար Քրիստոս հարություն արած է ինձ համար երբ սիր մորցեր ես նույնիսկ այդ բան ասելու գասկնակ նեղության ադեն դժվարության ադեն գսես ես չեմ վախնար կամ այսպես չեմ խոսիր այսպես չեմ մներ այդպես չեմ մներ կամ Քրիստոս հարություն արած է ինձ համար c'était quand tu as dit je n'ai pas peur de ça parce que le Christ est ressuscité pour moi. C'était quand tu as proclamé une parole en disant je n'ai pas peur. Ou c'était quand tu as changé ton vocabulaire tout simplement parce que tu as cru au fond de toi que Jésus est vraiment ressuscité pour toi, pour que tu ne sois jamais dans la peur. Alléluia. Les peureux, les lâches, la Bible nous dit, n'hériteront jamais le royaume de Dieu parce qu'ils n'ont pas cru que Jésus est vraiment ressuscité. Tous ces gens, tous ces chrétiens du monde qui disent oh, Christ est ressuscité, qu'est-ce que ça veut dire? Ashab Christonianer gesen Christos harutun arabe ինչս էլ է վախը դուր եկու մենք աստեղ գսենք երկեցինք բորացինք գանչեցինք Քրիստոս հարյա իմերելոց բորացինք հիմա քիչ դուրս էլ ազանեն բիդեսես որ աման ես խնդիրը չլավ ինչ պիտեմ չեմ քիդեր ինչպես պիտեմ լա մեջից խնդիր ունիք բալա հա ուր է հավատքը? Alléluia. Tout à l'heure, on a chanté Jésus est ressuscité d'entre les morts et en sortant, tu vas dire à ton voisin, tu vas dire oui, mais tu sais, j'ai un problème là, il y a un si tu veux, s'il te plaît. Voilà, on a peur, hein, ça va pas. Et où est-ce que tu viens de dire que Jésus est ressuscité? Il y a une implication dans ta vie ou pas? Tu peux dire que moi, je n'ai pas peur. Christ est ressuscité parce que moi, je le cherche lui et non pas ma poche. Voilà. Si tu cherches ta poche, tu vas avoir peur. Si tu cherches ta raison, tu vas avoir peur. Si tu cherches tes projets à toi, tu vas avoir toujours peur parce que ça ne réussiront jamais. Mais si tu cherches lui, là, n'aie pas peur. Alléluia. Եթե գպնդրես քու կրբանիտ շահը, անձնական շահը, դուներդ, քու կորձերդ եթե գպնդրես միշտ վախցիր ախպերս, միշտ վախցիր։ Գիտես ինչու? Բիդի չի հաջողիս երբեք։ Բայց եթե Հիսուսը գպնդրես, այն adın հրեշտակը ասավ, մի վախցիր, քանի որ Հիսուս հարուցյալը քեզի հետ պիտի ալա։ Հալելույա։ Գասկնակ եղբայրներ քույրեր։ Եղբայրներ քույրեր հավատքը ասիգա է որ մենք ոչ թե հավատանք որ ասենք Հիսուս հարություն արավ այլ հավատանք որ այդ հարուցյալ Հիսուսը իմ կյանքիս մեջ իմ քերեսմաններս ինձ դուրս պիտի իմ վախերս ինձ դուրս պիտի իմ դգարություններս ինձ դուրս պիտի եւ ոչ թե երեսս կախ պիտի նստիմ այլ փառք բադիվ դալով պիտի ապրեմ իմ կյանքս hein moi je crois que Jésus est ressuscité pour moi pour que je ne reste pas avec une tête qui fait 2 mètres de longue mais avec une tête joyeuse une tête de louange et d'adoration parce que le Christ est ressuscité vraiment pour moi. Il est vraiment ressuscité pour moi. Alléluia. Հովանու 5:28 եղբայր գարտա։ Սրա վրա մի զարմանաք, որովհետև ժամանակ կգա, որ ամենքը որ գերեզմաններում են, նրա ձայնը կլսեն, եւ դուրս կգան նրանք, որ բարի են գործել, դեպի կյանք հարություն, եւ նրանք, որ չար են արել, դեպի դատաստանի հարություն։ Amen. Ne vous étonnez pas cela, car l'heure vient où tous ceux qui sont dans les sépulcres entendront sa voix
La voix de qui? On est bien d'accord, le contexte montre qu'on parle de Jésus-Christ. Entendront sa voix et en sortiront. Ceux qui auront fait pour le bien ressusciteront pour la vie. Ceux qui auront fait le mal ressusciteront pour le jugement. Alléluia. Vous comprenez mes frères et sœurs? Il y a une résurrection de toute façon. Ce n'est pas que les gentilles personnes qui ressusciteront. Hein. Tous ressusciteront. Parce que ton âme qui est en toi est éternelle. Jamais ça restera dans le tombeau. Toujours, ça prendra vie. Ça continuera ta vie. C'est pourquoi nous disons toujours que notre esprit est éternel. Parce qu'il y a en nous le souffle de l'éternel. Qu'est-ce qui se passe? Ceux qui seront dans le tombeau, ceux qui sont morts, ils entendront la voix de qui? De Jésus-Christ. Et ils sortiront tous, croyants ou pas, ils sortiront tous. Par contre, il y a un point qui va les séparer. Ce n'est pas la résurrection. Quand je disais tout à l'heure, soyons heureux, nous allons nous ressusciter, amen. Mais attention, tous les méchants ressusciteront aussi. Hein. Mais il y a un point ici qui change la donne. Ceux qui auront fait le bien et ceux qui auront fait le mal. Ceux qui auront, dans cette résurrection, tenez-vous bien, regardez bien le texte, tous ressusciteront. Amen. Le méchant ou pas, le gentil ou le méchant, tous ressusciteront un jour en entendant la voix de celui qui a fait le bien et celui qui a fait le mal. Voilà le point crucial de changement. Celui qui a fait le bien, c'est celui qui a déjà marché avec Jésus quand il était sur terre. Celui qui a fait le mal, c'est celui qui n'a jamais marché avec Jésus quand il était sur terre. Mais tous les deux entendront la même voix, la voix de Jésus. Vous comprenez, même après la mort, vous allez vous mettre devant Jésus. Il vaut mieux vous mettiez maintenant devant Jésus. Հայրենսյաս գետը եղբայրներ քուրեր գարտացին գսե որ անվոր գսե քերեսմաններուն մեջ գսե իմ ցայնս պիտի լսեն գսե Հիսուս եւ ամեննալ հարություն պիտի դառնեն այո ամեննալ հարություն պիտի դառնեն օրը գիտեք ով ամեննալ մեղավորնալ դգարնալ աղդոտնալ մաքուրնալ ամեննալ հարություն պիտի դառնեն օրը բայց հատվածը մեզ գսե հարություն պիտի դառնեն անոնք որ լավ կորձեր ըրածեն Հիսուսի հետ պիտի լան հավիդյան, անոնք որ վատ կորձեր ըրած են, Թադաստանի պիտի երթան։ Երկուքն ալ հարություն պիտի առնեն եղբայրներ քույրեր, հալելույա։ Հիմա նայեցեք ցեզի բան մսեմ։ Ամեն մարդ աշխարհին մեջ, որ ապրել է, կոնե մեկ օր, կամ որ եկած ծնած աշխարհի մեջ, Հիսուսի ցայնը պիտի լսե, երբ որ վերջին օրը լա։ Ամեն մարդ Հիմա հավատացյալ ես կամ ոչ Հիսուսի ցայնը պիտի լսես, հալելույա, Հիսուսի ցայնը ասանք անանք օրը պիտի լսես, ավելի լավ է լսես հիմակվա իր անուշ ցայնը, որ գսե ապաշխարև ինձ հետ քալե, քան թե այն ու վերջին ցայնը, որ գսե ես երբեք քեզ չեմ ճանչնար, դուրս կնայ մարջևես։ Եղբայրներ քույրեր, հարությունը Քրիստոսի ինք հարություն արավ, բայց կսե որ մենք ալ հարություն պիտի դառնենք, բայց հարություն պիտի դառնենք, իր արժե պիտի ելնենք եւ դու եւ ես հաշի պիտի տանք, որ ես Հիսուսի հետ քալել եմ կամ չեմ քալած։ Փարի ընողը, փարիությունը ընողը ով է։ Ոչ թե որ աղքատներուն փող է դվել, մադաղ է արել, ադիգա չէ փարիություն, ադի գրոնք է։ Փարիությունը Հիսուսի հետ քալելն է։ Որ Հիսուսի հետ քալած է, հավատացած է, որ Հիսուս իրեն համար հարություն արավ, այն անձը Հիսուսի հետ պիտի լա հավիդյան եւ Թադաստանի մեջ պիտի չմտնե։ Դու ուր ես։ Հա, գավադաս որ հարություն պիտի առնես։ Գավադաս որ հարություն պիտի առնես։ Հիսուսի հետ ինչպես կքալես հիմա։ Դու դուք ասանք անանք պիտի առնես հարություն։ Քեզ ես հիմա մի եսեք որ մերնել են վերջ կյանք։ Ով եկավ որ մեզի ըսավ։ Մեկ հոգի եկավ, ես գիտեմ Հիսուսը։ Մերնել են վերջ եկավ, ըսավ քեզի որ կյանք կա հետո։ Հա։ Գաշադեր գսե մեկ հոգի թող կա տեղին մա ինչ ասա եկել է Հիսուս արդեն մեկ հոգի դեր ինչ պետք է ունիս հիմա խոսքը քեզի է խոսքը ինձի է մենք Հիսուսի հարություն գավադանք որ Հիսուս հարություն արավ բայց հարություն արվող մենք ալ հարություն առնենք բայց նայեցեք հարություն առնելեն վեճ ուր պիտի երթաս Jésus est ressuscité il va nous ressusciter amen alléluia et après la résurrection Quelle direction? Quelle direction? Celui qui croit que Jésus est vraiment ressuscité, c'est celui qui dit Alléluia, je sais quelle direction je vais. C'est pour ça que je dis celui qui est rentré dans cette église, s'il sait vraiment de quoi il s'agit, de croire en Jésus-Christ, il tournera chez lui tout à fait différent parce qu'il sait qu'il marche avec Jésus ou peut-être qu'il n'a jamais marché avec Jésus et il se repent, il va à la maison en pleurant parce qu'il s'est rendu compte qu'il va en enfer s'il ne marche pas avec Jésus-Christ. Alléluia.
Եղբայրներ քույրեր, անորմալ քիչ առաջ ասի, երբ որ այս սրահեն ներս մտակ, եթե այդպես սերտունը պիտի չերթակ, եթե իրական կհավատակ, որ Հիսուս Քրիստոսի հարությունը ինչ կդե ցեր կյանքի մեջ։ Նայեցեք, ցեզի զորություն գտա, եթե իրեն հետ կգալես, պիտի չվախնաս երբեք։ Գիտես, որ ուր պիտի երթաս հետո, եւ գիտես, որ ամեն օրվա մեջ քու կյանքդ օրտնապեր պիտի լա։ Բայց երկրորդ բանը կա, հարություն առնել են վերջ, ուր պիտի երթաս։ Եթե անոր Հիսուսի հետ հիմա գկալե, հրեշտակը գսավ մի վախնար, Հիսուսի հետ հավիդյան բիդի լաս դու, բայց անոր Հիսուսի հետ չի կալեր, ցեզի ասեմ հիմա եթե մեռնիս, 50 հատ կաթողիկոս կա քեզի համար աղոթելու, դեղ մնա չես երթար, գերտաս թժող, քանի որ Հիսուսի հետ երթալու համար Հիսուս ինք քեզի հոն պետք է դանի, ուրիշ մեկը չի գրնալ քեզի հոն դանել։ Ոչ մեկ աղոտ քեզի գտանի երկինք, միայն Հիսուս ինք գտանի քեզի։ Ուրեմն գսե քերեզմանի մեջ եղողները իմ ցայնս պիտի լսեն։ Իրենց հովիվին ցայնը պիտի լսեն, եկեղեցին ցայնը պիտի լսեն, փողերու ցայնը չընկլնասները պիտի լսեն, պիտի լսեն Հիսուսի ցայնը։ Ուրեմն հիմա կվնե եթե մենք կլսենք Հիսուսի ցայնը, կհանձնվենք Հիսուսի եւ երբ Հիսուս վերադառնա եւ Հիսուս հարություն առնել դա հավատացյալներուն այն adem բոլորը գարնեն իր հետ եկին կերտեն հալելույա ես կուզեմ որ այստեղ ամեն մեկ սրահը վստահ լակ որ Հիսուսի հետ այսօր կատուկ երկին պիտի երթակ քանի որ զղջացիք Հիսուսի առջև քանի որ նվիրվեցաք Հիսուսի քանի որ ապաշխարեցիք Հիսուսի քանի որ ձեր մեղքերը հանձնեցիք Հիսուսի եւ ասիք դեր ինձ համար մերար ինձ համար հարություն արիր հալելույա. Je crois que chacun dans cette salle, je veux croire que chacun dans cette salle ira avec le Seigneur pour la vie éternelle. Alléluia pour lui. Pourquoi? Parce que tu as voulu marcher avec lui. Parce que tu as cru que la résurrection de Jésus-Christ était vraiment pour toi. Amen. Jean 6 dit, regardez la suite. La volonté de mon Père, c'est que quiconque voit le Fils et croit en lui et la vie éternelle, je le ressusciterai au dernier jour. J'aime beaucoup ce je. Je le ressusciterai ce dernier jour. Եվ սա այն զուգարկողի կամքը, որ ամեն ով որ տեսնե որդուն եւ հավատա նրան, հավիտենական կյանք ունենա, եւ ես հետին օրերում կհարուցանեմ նրան։ Ես կհարուցանեմ գսե Հիսուս։ Ով պիտի հարուցանե քեզման քեզ ով պիտի հանե դուրս։ Հարուցյալը պիտի կա եւ մահին պիտի ասե հաղթություն չունես այս մարդուն վրա։ Թող դուրս կա։ Հալելույա։ Գասկնակ Հիսուսի հարությունը իմ վրաս որչափ իշխանություն ունի այսօր։ Հիսուսի հարությունը ինձ հարություն առնել գուտա եւ հարություն առնել գուտա որ հարուցյալ կյանք ապրիմ այսօր մինչեւ վերջին օրը եւ վերջին օրը որ ինձ հարություն առնել գուտա գսե ոնց ես ապրել դու կյանքիդ մեջ Փառք Տիրոջ Հիսուսի հարության համար Le dernier jour c'est Jésus-Christ qui viendra à mon tombeau hein Alors quand je meurs ne venez pas pleurer sur mon tombeau hein Laissez le tombeau tranquille Jésus viendra me chercher de là Parce que lui, le ressuscité, il viendra sur mon tombeau et il dira Oh la mort, laisse-le partir maintenant, car je te domine quelque part. Jean 6, 40, c'était pour ceux qui voulaient le texte. Je le ressusciterai au dernier jour. Alléluia. Շատ բաներ ունի մսելի։ Գիտեք, հարության պատկամը չի վերջանալ մեկ կարոզով։ Շատ բաներ ունի մսելի։ Հիմա քեզ հարց պիտի դամ եղբայրս քույրս։ Եկար լսեցիր, եկեղեցի կացինք, լավ էր եկեղեցին այսօր։ Նստանք, երկար, քարոզեցավ ժողովուրդ, մարդը քարոզեց երկար։ Հա։ Հետո։ Ինչ եղավ քեզի։ Ինչպես եկարանանք դու բիդերտաս։ Հիսուս հարյավի մերելոց։ Ինչ բիդենես։ Հիսուս հարություն արան մերելներեն է քեզ ինչ կնե ադիգա։ Դու հարություն արիր քու դժվարություններդ։ Դու դժվարություններուդ մեջ են դուրս ելար։ Դու դժվարություններուդ մեջ են գուզես հաղթել։ Քու մեղքերդ գուզես մեղքերի մահեն դուրս ելնել։ Le Seigneur est ressuscité d'entre les morts, c'est ce qu'on dit, on chante, tu es venu à l'église. Et alors, qu'est-ce qui se passe? Est-ce que toi, tu veux vraiment recevoir aussi cette puissance de la résurrection? Est-ce que toi aussi, tu veux recevoir la puissance de ce que le Seigneur est venu faire? Մինչև երբ եղբայրներ քույրեր մահվան եւ մեղքին ջնշումին դակ պիտի ապրենք մինչև երբ վախով պիտի ապրենք Հիսուս մեզ վախեն դուրս կուզե հանել հրեշտակները եկան եւ ասին գներուն թուք մի վախնակ քանի որ թուք Հիսուսը կփնտրեք Les anges sont venus, ils ont dit, vous n'ayez pas peur, parce que vous venez chercher Jésus crucifié.
C'est lui qui est mort pour vous. N'ayez pas peur. Ես բարձաբես բատկամս հոսպիդիգան կարնեմ ավելի բիչի շարունակեմ հալելույա մսեք կոնե որ ուրախանակ որ բատկամը վերջացավ մի քանի շաբաթներ առաջ դեղ մկացել եմ եւ գկարոզեի եւ ասի հիմա բատկամս ասի ուրեմն պիտի եզրափակեմ ամեն ասավ մեկը Il y a quelque temps, j'étais en prédication quelque part et j'ai dit bon, je vais conclure mon message. Et quelqu'un m'a dit Amen. Avec joie. Amen. Alors vous pouvez aussi, il n'y a pas de problème. Hein. On n'est pas payé à l'heure ici. Hein. Donc quelque part, on peut tout simplement terminer si vous voulez, mais à condition que vous puissiez vous poser la question suivante. La résurrection de Jésus que nous avons fêtée, est-ce que cette résurrection donne sa puissance dans ma vie? Et tes problèmes, on en fait quoi? Et tes tombeaux, on en fait quoi? Et tes pierres qui sont encore fermées, et tes trucs qui sont encore fermés. Il y a des choses secrètes que nous ne savons même pas dans ta vie. Qu'est-ce qu'on fait de ça? Dans tes pensées, des tombeaux que tu as dans tes pensées, des choses fermées dans tes pensées où tu dis non, tu parles à personne, tu restes à toi-même. Mais qu'est-ce qu'on fait de ça? Est-ce que tu veux qu'elles prennent vie? Est-ce que tu veux que tes tombeaux s'ouvrent? Les pierres soient roulées. Jésus, il est ressuscité pour que tu n'aies aucun tombeau. Que tous les tombeaux soient ouverts et qu'il y ait l'air de la vie éternelle dans chaque coin de ta vie. Alléluia. Եղբայրներ քույրեր մենք բոլորս ունենք կոց փակված դերեր մեր մտքերուն մեջ քախնիկներ ունենք բոլորս մեղքի քախնիկներ անցյալի քախնիկներ դերևս քերեզմաններ ունենք մեր մեջ այսպես կոց որ մի ամեզի կպատկանի ամուսինները ինձ գինին գսեն ասոր մասից մեկուն չսես մեր քախնիկն է գիտեք մեղքեր կան երբեմն բահված մեր մեջ ցեզ ասեմ եղբայրներ մինչև երբ այդ մեղքը պիտի փակված լա մինչև երբ քերեզմանները փակված պիտի լան դեղ մը պետք է այդ քերեզմաններուն քարը կլորվի որ գենթանի ցանկի օդը ներս մտնե եւ խաղա այնտեղ երգանքի օրտնությունը եւ ոչ թե եղբայրներ քույրեր մահվան հոտը շատ ահրելի է մի քանի օրվա մահվան հոտ առնելը չէ անոնք որ պատերազմներ են անցած են գրնան գիտնալ որ մեկը մեռած է մի քանի օր ադոր հոտը շատ ահրելի հոտ է եւ երբեմն մեր կյանքի մեջ այդպես հոտեր կան բայց մենք ցույց չենք տար կբահենք մեզի այսօր օրն է որ դու փրկվիս օրն է որ քերեզմանը բացվի եւ ամեն անգյուններուն մեջ հարուցյալին զորությունը հլա c'est le jour peut-être où tes tombeaux doivent être ouverts et que la pierre doit être roulée pour que tu puisses vivre la vie du ressuscité. Le Seigneur te demande une chose. Est-ce que tu veux vivre un tremblement de terre? Est-ce que tu veux lâcher ce que tu tiens très fort? Est-ce qu'enfin tu veux tomber à ses pieds? C'est la seule condition pour qu'il y ait une résurrection dans ta vie. Միակ բայմանը որ քու կյանքիդ մեջ հարություն ապրիս գիտեք ինչ է որ դուք պատրաստ ըլլաք եգրաշարժի պատրաստ ըլլաք Հիսուսի առջև լման քերին թափվելու ինալու խոնարելու պատրաստ ըլլաք հնազանդելու Տիրոջ որ ձեր քերեզմաններ այսպես շարժին եւ ձեր քերեզմաններուն քարը դուրս ելե եւ դուք օրտնապեր երկնային նոր կյանք ապրիք Հալելույա դերը միանաս հարցումը գուտա քեզի գուզես երկրաշարժ ապրիլ գուզես խառնվել կյանքիդ մեջ եթե գուզես քու կյանքդ քու ցերքերովդ առաջնորդել խնդրեմ նույն ցևով բիչարնագես եւ քու քերեզմանդ միշտ փակ բիդլա եւ ամեն տարին անգամը կամ մի քանի օր անգամը բիդերտաս եւ քերեզմանի դարչև լաս գսես այս խնդիրը չի փոխվում գուլաս ամեն անդեն գուլաս միամ մեկ պայման թույլ դուր որ երկրաշարժը լա թույլ դուր որ իսկապես դերը կա եւ քերեզմանդ փոխե եւ քեզի կյանք տա Laisse le Seigneur venir et dérouler la pierre de ton tombeau, mon frère, ma sœur. C'est la seule condition devant le message de la résurrection
La seule condition, c'est de laisser le Seigneur faire un tremblement de terre dans ma vie. Si tu veux continuer de telle manière que tu es vu maintenant, je t'assure, tu n'auras jamais une résurrection de la part de Dieu. Il y a beaucoup de gens qui disent, je prie, le Seigneur ne change pas. Bien sûr, il ne change pas. Parce qu'il n'y a pas eu de tremblement de terre, il n'y a pas eu d'obéissance dans la parole. Il n'y a pas eu des gens qui sont morts pour lui. C'est à toi de voir. C'est à toi de prendre la décision. Ces femmes, elles voulaient aller là où le Seigneur était. Ces hommes, ils voulaient limiter Jésus dans son tombeau. Toi, tu vas aller où? Qu'est-ce que tu permets à Jésus de faire pour toi? Այս գիները կացին Հիսուսի մոտ եւ ասին ուր որ Հիսուսը գա ես հոմբիդի երթամ այս բահագները Հիսուսին սահմանապակեցին դու ինչ կուզես անել բատկամը լսեցիր ինչ կուզես նույն ցևով կուզես ապրել նույն խոսքը նույն հակվածքը նույն մեղքերը նույն ծրակիրները նույն խնդիրները որ չափալ ապրես նորեն նույնները պիտի մնան պիտի ցանցրանաս դու կյանքդ ես իմ կյանքից չեմ ուզեր ցանցրանալ ես կուզեմ նոր բաներ ապրել ամեն օր ինչու կամ իմ դերս հարուցյալ է հարուցյալ կյանք նորությունս է ուր կուզես երթալ ինչ կուզես անել նոր բաներ կուզես ապրել երկրաշարժը կուզես լա կյանքիդ մեջ կուզես որ նորություններ երթան բաներ նորոգվի կյանքիդ մեջ նոր դեսիքներ նոր ուղղություններ նոր մտածումներ նոր հակվածներ նոր տեսակ խոսիլ նոր տեսակ մտածել այսօր հավատացյալները 20 տարի են նույն բաները գսեն Պերանին չէ փոխված նյութերնին բայց եւ որ երկրաշարժը գաբրիս եւ որ երկնքինը գուկա եւ որ Սուրբ Հոգին գայցել է եւ որ հարուցյալը ներս կմտնե ամեն կյանքդ կփոխվի քու սրդիդ փապակներն ալ կփոխվին հալելույա ով գուզե իր սրդին փապակը կփոխվի Եվ սրտին պապակը ըլլա Քրիստոսի պապակի նման Qui veut parmi nous veut changer la volonté de son âme c'est-à-dire changer le désir de son cœur et que ça soit un désir selon le cœur du Seigneur comme un désir du ressuscité Alléluia c'est pas grave ne levez pas les mains c'est pas grave mais réfléchissez à ce que je dis c'est le jour à un moment donné tu dis ça y est j'ai décidé je donne ma vie au Seigneur. Ça y est, j'ai décidé, je veux marcher une vie de ressuscité. Et ce message s'adresse à tous. Des chrétiens de 30 ans, de 40 ans, des chrétiens de 10 ans, de 1 an, ou peut-être pas du tout chrétiens. Ça s'adresse à tous. Alléluia. Եկեք կորզնական լանք։ Բոլորը ծրագիրներ ունի գաշապտվան տածքին ընելիք չէ։ Ամեն։ Հիմա կվնել, բիդեք արդեն կսեք գադե բատվերի շուդերը հյուրունինք, հա? Շուդերը հյուրունինք բիդե տանք դուն արդեն ծրագիր ունիք, հա? Ես մի շատ կխոսեմ, դուք ձեր ծրագրի մասին կմտածեք, որ ինչ պիտնենք ճաշից հետո։ Հա, լավ բան է անդիկ, ասել որ ապրում ենք, հա? Պարկ տիրոջ, ծրագիրներ ունինք, հա? Եթե ծրագիր չունենայինք, արդեն մեռած ենք։ Բայց պարկ տիրոջ որ ծրագիրներ ունինք, ես ցեզի կորզդական բան մսեմ։ Գուզեք որ ծեր ծրագիրները Քրիստոսի հարուցյալ զորությունով ընել։ Կադալասեմ։ Գուզեք որ ծեր ծրագիրները Քրիստոսի հարուցյալ զորությունով ընել։ Ասել է որ ամեն անգամ որ փամը պիտի անես, հրեշտակը պիտի կակարը պիտի կլորե վրան պիտի նստի պիտի սահադերը։ Բայց պիտի նես ինչ որ ինքը սևորոնես, չէ։ Հրեշտակը քեզ պիտի չսե կնա հայե, հա։ Կնա կողցիր։ Կնա ասերը պիտի չսե հրեշտակը։ Հիմա ուրեմն դու պատրաստ ես որ եկող օրերդ, դարիներդ եւ թերես հավիտենականությունդ հարուցյալ Քրիստոսին համաձայն ապրիս։ La question que je pose concret. Est-ce que nous avons tous des choses à faire hein? Aujourd'hui, tout à l'heure, des invités. Dans la semaine, on va travailler. Demain, c'est les vacances. Ou là, pour quelques-uns, c'est bien. Donc, ou la retraite. Alléluia. On a tous des bons projets. Et c'est bien d'avoir des projets. Ça veut dire que nous vivons. Par contre, la question que je pose, et je termine par là. Allez, je termine par là. Hein? Est-ce que tu veux dire que tous mes projets, désormais, seront par la puissance du ressuscité? Cela veut dire quoi? Concrètement, chaque chose que tu vas faire, à partir tout à l'heure, tu vas laisser à ce que l'ange de Dieu, c'est une image, l'ange de Dieu vienne dérouler la pierre, s'asseoir dessus et te dire, vas-y fais-le, je suis là, n'aie pas peur.
Ça veut dire que ce que tu vas faire doit être conduit par le Seigneur. C'est ça la résurrection, la puissance de la résurrection. Քրիստոսի հարության զորությունը անիգա է, երբ որ Քրիստոս ինքեզի գսե, մի վախտար, ես նստած եմ քո խնդիրիդ վրա, քնա եւ գործը դրե։ Հիմա ասոր եթե գտնունիս, ուրեմն խոնարհի դիրոջ արժև ծրագիրներդ փոխե, փերանդ փոխե, միտքդ փոխե, ծրագիրներդ ինչ որն է փոխե, ինչ որ դիրոջը համացայն է, անոր մեջ մտիր։ Alléluia. Alors entre ce qui est agréable au Seigneur. Alors je pose la question, qui veut entrer? Celui qui est dans les choses que le Seigneur a déjà préparées d'avance. Ով գուզե մտնել այն բաներում մեջ, որ Տերը արդեն որոշած է մեզի համար։ Հարուցյալ գործերու մեջ։ Հալելույա։ Բիդի խնդրեմ աղոթենք, անոնք որ գուզեն, միան անոնք որ գուզեն, իրենց համար բիդի աղոթեմ, անոնք որ պատրաստ են երկրաշարժը լայր կյանքի մեջ, անոնք որ պատրաստ են խոնարհը լալ Տիրոջ առջև, անոնք որ պատրաստ են նոր ուղղություններ մտնալ Տիրոջ մեն, անոնք որ պատրաստ են, որ իրենց ծրագիրները հրեշտակը ինքը առաջնորդ է, Տերը ինքը առաջնորդ է, Սուրբ Օգին ինքը առաջնորդ է, անոնք որ պատրաստ են, միան անոնք ոտքի գելեն, իրենց համար բիդի աղոթեմ։ Ceux et celles աստեղ նստողներ ոտքի մի խնդրեմ կամերային համար։ Ceux et celles, բայց երկեն պարզացեք որ գիտնանք որ ոտքի գուզե գելեն։ Ceux et celles qui sont prêts parmi nous de se soumettre devant le Seigneur et de laisser le Seigneur diriger leur vie. Laisser le Seigneur diriger selon une puissance extraordinaire du ressuscité. Cela veut dire que ceux et celles qui veulent que le Seigneur dirige leur vie maintenant se mettent debout. Juste cela, pas tous. Ceux qui veulent réfléchir, réfléchissez encore. Mais ceux qui veulent accepter la puissance du Seigneur, tout simplement maintenant, alléluia. Գաղութեմ դեր այս ռոբեին ամեն մեկ եղբայրներուս և քույրերուս համար որ այս պատկամը հասկացան Գաղութեմ որ այս պատկամը բատմություն մը չլա իրենց կյանքին մեջ Շատեր գանով դեր մեր սրահին մեջ նաև որ գլսեն և գլսեն դեղ մգա որով դեր կարը պետք է կլորի իրենց համար որ իրենց գերեզմաններ են դուրս ելեն այս սրահին մեջ շատերով դեր գիտեն ինչ մասին խոսինք բայց իրենց կյանքը հանցնած չեն քեզի դու իրենց կյանքը դու չես որ գղիգավարես իրենք գղիգավարեն շատեր գանով դեր որ նույնիսկ բաշտամունքի կալով չեն ալլսեր ինչ որ գբադայի հոս ագանշնին կոց սրդերնին կոց իրենք ծրագիրներով սպաղ այսօր առաջարկ կնես Հիսուս որ եթե իրենց կյանքը քեզի հանցնեն դու ով դեր բիդի բոլորովին փոխես իրենց կյանքը դու ով դեր մեզի այսօր գսես մի վախնակ եթե ինձի հետ կքալեք բայց եթե ինձի հետ չեք քալեր գսես Հիսուս մահվապես բիդի աբրիք Փակված կյանքեր պիտի աբրիք դեր գխնդրեմ անոնք որ լսեցին այս պատկամը եւ իրենց սրդին մեջ գուզեն որ դու առաջնորդես իրենց կյանքը ոչ թե իրենց փողի կամ շահերուն համար այլ իրենց մեղքերու փրկության համար խնդրեմ դեր ցույց տուր մեղքին վարձքը թե ինչպես մահ է եւ ինչպես դու ով դեր խաչվեցար եւ մեղքին դեր կյանք տվիր մեզի Եվ այս հարությունը որ մեզ գսորվեցնե դե դու հաղթեցիր սատանային եւ մեղքին եւ մահվան նույն ձևով գուզես որ հաղթելով դեր մեր կյանքին մեջ մեզի օրմա հարություն առնել դալով բայց այսօրվա մեր դժվարություն մեջ մեզի զորություն դալով Հիսուս օրտնե այս բոլոր եղբայր քույրերը որ անգեղծապար քո արչեվը դեն ամեն մեկուն իրենց սրդին համացայն դուր դեր իրենց սրդին համացայն խոսա եւ իրենց գեղձավորությունները անգեղծությունը դգարությունը զորությունը ինչ որ գաբրին իրենց ով դեր Հիսուս այցել է այս ռոբեին երկրաշարժ թողնա իրենց կյանքին մեջ անոնք որ մեզ գեդևին ինտերնետով երկրաշարժներ ձեր կյանքին մեջ ձեր ընտանիքին մեջ ձեր դունին մեջ Հիսուսի անունով ստացեք Հիսուսի անունով այդ երկրաշարժը որ դու մտնեք ներս եւ հաղթություն աբրիք Au nom de Jésus-Christ, Seigneur, je prie pour qu'il y ait des tremblements de terre dans les cœurs de chacun qui se mettent devant toi sincèrement. Des tremblements de terre, Seigneur, pour qu'ils ne puissent pas vivre que pour eux. Qu'ils arrêtent, Seigneur, de jouer avec la mort, avec le péché, avec l'égoïsme, avec l'égocentrisme, Seigneur, et qui se soumettent devant toi
afin qu'ils vivent, Seigneur, la vie du ressuscité, pour eux, pour leur famille, pour leur entourage. Je prie pour que ta puissance se révèle dans les vies des uns et des autres, Jésus, et que tu sois honoré, honoré, honoré par leur vie. Alléluia. Amen et Amen.